Mari egak dere başlayalım. Nyuta vori masin bit khoseng. Gapvats e Khristosi yegrot galastyan et, inchpes vor sksel eink, aidpes el sharunagum enk. Bats ashghadum enk yegrot galastyan nyuta aveli jokhatsnel. Vordev da shat karevor nyut e. Mer yerjanik huysn e. Որքան հնարավոր է ավելի ընդարձակ խոսել հարստացնել նյութերով։ Սուրբ Գիրքը մեզ հետևյալ բանն է սովորեցնում։ Ասում է, որ Բոլոր ստեղծագործությունը ենթագա է մի փոփոխություն գրելու։ Մի պրոցեսի մեջից պետք է որ անցնի անպայման։ Ես կարդամ ձեզի մի համար, երկու համար, առաջին Կորինթացից 15-րդ գլխի մեջ, որտեղ գրված է 21 համարից, ահա ձեզի խորհուրդ մը կզրուցեմ, ամենս պիտի չննջենք, բայց ամենը սա պիտի փոխվինք։ Հանգարձակի աչք կոցել բանալու մեջ վերջին փողի հնչվելու ադենը, որովհետև փողը պիտի հնչվի ու մերելները հարություն պիտի առնեն առանց ապագանության, և մենք էլ պիտի փոխվինք։ Սուրբ Գիրքը ասում է, որ մենք պիտի փոխվինք։ Բոլոր ստեղծագործությունը պիտի փոխվի։ Մի փոփոխության պիտի ենթարկվի, ուզի կամ չուզի։ Հաջողություն է, եթե մարդ իմանա, որ ինքը այդ պրոցեսին ենթագա մեկն է, և մանավանդ իմանալուց հետո էլ ենթարկվի ինքը այդ պրոցեսին, երանելի է այդ մարդը։ Մենք ամենս հետ պիտի փոխվինք։ Միայն մարդը չի, այլ բոլոր ստեղծագործությունը, որտեղ բոլոր ստեղծագործությունը մինչև հիմա հառաչում է և աղ է քաշում, սպասում է իր ազատագրման։ Այդ բոլորը եղավ մեղքի հետևանքով։ Ուրեմն իրենց ազատությանն են սպասում, մարդը իր ազատությանն է սպասում, իր փոխվելուն է սպասում։ Եղբայրը, որ գարտաց հոպի գրկից, շատ հրաշալի էր այն դողերը, որտեղ գրված էր։ Եթե մենք տանը գարտանք, լավ գանենք, տնային աշխատանք, հոպ 14-րդ գլուխը։ Այնտեղ մերելների հարության մասին կա գրված։ Մի քանի բան գարտամ ձեզի այդտեղից։ Տասնչորս գլուխը, «Վասնզի, եթե ձարը գդրվի, դեր հույս կա, որ վերստին ծլի, ու շարավիղը բագաշ չլա, թե վանոր արմադը երգերի մետ ծերացած լա, ու անոր բունը հողին մեջ մերաց, անիգա ջուրի հոդեն գծաղգի, ու նոր դնգված ծարիմը բես ջուղեր գարձակ է, այդպես կլլաս մի հոպը»։ Բայց Հուդա Առաքյալը գրում է, վայ նրանց, որոնք նման են արմադեն խլված, երկու անգամ մերած, այսինքի երկրորդ մահվան ենթագա, որոնց համար էլ հույս չկա։ Բայց մարդը կմեռնի ու գերտա։ Մարդը իր հոգին գավանդե, ու ետքը ուր տեղ է։ Հոպը նմանցնում է, ինչպես ջուրերը ձովեն կբաքսին, ու գետը կչորնա, ու կձամ ծամքի։ Ինչ կլինի,
գետը գցամքի, անձրև չի գալիս, որ ինքը հորդի, բայց գետը ուր գերտա, ձովը գերտա, ձովից կգոլորխիանա, անձրև գլինի ու գետը կգենտանանա։ Այսպես ալ մարդը գետին է գբարգի ու չելլեր, մինչև որ ալ երգինք չլա բիդի չելլեն։ Ու իրենց կունեն բիդի չարտնան։ Երանիտ է մինչև կու բարգությունը անցնիլը, գերեզմանի մեջ ծածկ է իր ու բահիր զիս, ինձի ժամանակ մվորոշ է իր ու ետքը զիս միտ կտպեր է իր։ Հոպա ասում է, եթե մարդը մեր մի բիդի գենտանանա արդյոք, ինքը ասում է, այո, բադերազմիս բոլոր օրերը բիդի սպասեմ, մինչև իմ փոխվելու գարկս գա։ Դե եվ այն դարիներով անցնի, դարիներով։ Աթամից մինչև հիմա 6,000 դարի անցավ։ Դերոշմով ննջողները գործվեցան, նրանք պայքարեցին, բադերազմեցին ավատքով, նրանք ենթարկվեցին այդ փոփոխության։ Բայց աշխարի մեջ ընդունված մի բան կա, որ մեկ կյանք կա միայն, մեկ կյանք կա, այս է կյանքը, և դկետ տկետել ուրիշին իպր խրադ են դալիս, գերխը մի վաղը մերնել կա, մի կյանք կա ընդամենը, և բիդի աշխատ են այդ մեկ կյանքը այնպես անել, որ լավ ձևով անցկացնեն, անգախ նրանից թե եթե ուրիշին նեղություն էլ պատճարեն։ Եվ գիտենք, որ այդպես է, մինչև մի քանիսին ոտնագող չեն անում, ոտքի չեն ելում։ Մի կյանք կա, ես ադանան խապել է, գեղեցիկը երևացնում ես կյանքը, արոք պարոք լավ աբրի, ինչ խղճալի կյանք, ինչ խղճալի կյանք, երբ կու կյանքը ձարի մշուկի դագից անցնելու ես կանցնի, ու դու չես էլի մանատ է ինչպես եղավ, որ կու ադամները տապես, աչկերի տակնոս տրիր, ետ ոնց եղավ, մազերը տապես, կերմագե է ծիմա, ճանք ես անում, որ գյանքը գետ բերես, բայց իզուր։ Հուշ չկա, խապուսիք մի գյանք, մեր սադարան խապում է։ Չձնված երեխան մի գյանք ունի, անգիտակից կյանք, և այդ կյանքը ապրում է ինքը, սպասելով մորը որովայնի մեջ, մինչև որ ինքը իր պրոցեսը անցկացնի, ժամանակը կա, և այն, որպես մարդ կձնվի։ Նա իրեն կգտնի ամիջապես մի նոր մտնոլորդի մեջ, մի նոր շրջապատի մեջ, մի նոր աշխարի մեջ։ Եվ կսկսի իր հինգ զգայրանքներով արդակին աշխարը նյութականացնել։ Եթե այդ ծնվելու պրոցեսը ինքը լավ չանցկացնի, ինքը այս լույս աշխարը չի կարող գալ և խավարի մեջից կգա ու գանցնի։ Եթե մարդը այս փոփոխության չի ենթարկվի, ինքը չի կարող մտնել այն լավագույն կյանքը, որին մարդը պետք է որը սպասի։ Եվ այսօր խավարի մեջից գնացողները շատ-շատ են։ Նրանք չեն ուզում ենթարկվել այն փոփոխության, որ Աստված պատրաստ է անել։ Բույսերը կյանք ունեն, անգիտակից կյանք, նրանք ապրում են, իրենց արմատները խրում են հողի մեջ, ժայրի մեջ, պետք եղած սնունդը էլեմենտները վերցնում են այնտեղից և գոյատևում են։ Գենտանիները կյանք ունեն, բայց գիտակից կյանք ունեն, գենտանիները գիտակից կյանք ունեն։
նրանք իրենց ճանաչում են, իրենց ցակուկներին ճանաչում են, նրանց պաշտպանում են, նրանք գիտեն ուրախանալ, դխրել, թշնամուց զգուշանալ, նրանք բույներ են սարքում, իրենց ցակերը մեծացնում են։ Ես իր դերը կճանաչնա ու էշ իր դերոջ մսուրը։ Միայն անավատ մարդն է, որ չի ճանաչում իր արարիչին։ Նրանք գիտակից կյանք ունեն։ Բուսական աշխարից դեպի կենդանական աշխարը դուր գա։ Դուր։ Բերֆոր կենդանին բույսը ուդում է, կենդանու կյանքը, բույսերի կյանքը անցնում է կենդանու կյանքի մեջ։ Մարդը, որ Աստծո պատկերով է ստեղծված, ոչ միայն մարմին եւ անձ է, այլ նաեւ հոգի է ինքը, որի միջոցով ինքը կարող է հարաբերվել հոգեղեն աշխարհի հետ կամ Աստծո հետ, իր արարիչի հետ։ Եվ որ մարդը ուդում է կենդանու մարմինը, դուր է, որ կենդանու կյանքը մտնում է մարդու մարմնավոր կյանքի մեջը։ Սուրբ Գիրքը մեզի ասում է, որ ոչ միայն շնչավոր մարդ կա, նաև հոգևոր մարդ էլ կա։ Ոչ միայն ապագանացու մարմին կա, անապագան մարմին էլ կա։ Երկրավոր կյանք կա, երկնային կյանք էլ կա։ Եվ այս բանը փոխվելու համար դուր կա, այսինքն շնչավոր մարդուց հոգևոր մարդուն փոխվելու համար դուր կա։ Եվ այդ դուրը Հիսուս Քրիստոսն է։ Մենք Հիսուս Քրիստոսին հավատալով մտնում ենք նրա կյանքի մեջ։ Եվ Հիսուսը ասավ. Այն որ որդվո մարդով մարմինը ուտե և արյունը խմե, իմ ներսիդիս կբնակի ու ես անոր ներսիդին։ Մենք Քրիստոսի մարմինին արյունին հաղորդ լինելով հավատքով, նրա խոսքը ճաշակելով, մենք հաղորդ կլինենք Հիսուսի կյանքին, մենք կմտնենք Հիսուսի կյանքի մեջը։ Սա փոխվելու պրոցեսն է, որ կատարվում է։ Եթե մեկը չիմանա այս պրոցեսը, վայ իրեն։ Եվ Հիսուսը ասավ, ոչ միայն հացով գաբրի մարդ, հապա այն ամեն խոսքովը, որ դերոջ բերանեն գել է։ Դու այսօր լավ-լավ բաներ կեր։ 100%-անոց ծորենի չինած հաց կեր, դու պիտի ձերանաս, դու պիտի մեռնես։ Բայց Աստծո խոսքով մարդ գաբրի, Աստված կասի, գաբրի, ապրես ու գաբրես, մարդը գաբրի, հավիտյան գաբրի։ Եթե մենք Աստծո խոսքը ուտենք, Հիսուսի խոսքը ուտենք, նրա կյանքին հաղորդ կլինենք մենք։ Եվ Հիսուս ասեց, իմ մեջը սկեցեք, ու ես ձեր մեջ։ Մենք Հիսուսի խոսքին հավատալով, հնազանդվելով, այդ փոփոխության պրոցեսին ենթարկվելով, մենք օրեոր առաջդիմություն կունենանք, կյանք կունենանք։ Մենք Հիսուսի մեջ մնալով, Հիսուս մեր մեջ մնացած կլինի։ Իմ մեջը սկեցեք, դու պիտի չնայես, որ Հիսուս քո մեջ է։ Դու առարգայական կողմը գադարիր, ենթակայական կողմը ինքը հավատարիմ է։ Դու եթե նրա մեջ մնաս, հավատա, որ ինքը քո մեջը դե։ Չեք գիտեր, որ Հիսուս Քրիստոս ձեր մեջն է։ Եթե Հիսուս Քրիստոսը քո մեջ չլիներ, դու այսօր այստեղ չէիր լինի։
Նա քեզի մի բան ունի ասելիք։ Նա ուզում է քեզ փոխել։ Եղբայրներ, քույրեր, մենք պետք է որ այս փոփոխությունը գրենք։ Եթե ուզում եք հավիտյան ապրել, եթե ուզում ենք ապագանությունից ազատվել, մահվանից ազատվել, դժողքից ազատվել, մենք հավատալով այս փոփոխությունը պետք է անպայման գրենք։ Եվ Արաքյալը ասում է. Եղբայրներ, այս կիմացնե մարմին եւ արյուն Աստծո թակավորությունը չեն կարող ժառանգել։ Ոչ ալ ապագանությունը կժառանգի անապագանություն։ Մենք պետք է որ փոխվենք։ Եվ ամենից պետք է փոխվենք։ Այս փոփոխությունը հետերյալ ձևով է, երկու աստիճան ունի։ Նախ մենք որպես հավատացյալներ պետք է որ փոխվենք։ Այսինքն հին մարդը իր սովորություններով պիտի աշխատենք մեր վրայից հանել։ Երեկ ինչ էին անում, այսօր պիտի չանենք։ Վաղը այսօրվանը պիտի չանենք։ Մենք առաջդիմություն պետք է ունենանք օրեոր, սա հոգևոր պայքար է։ Մենք սա պիտի չանենք, որ մենք փրկվենք, մենք արդեն փրկված լինելու համար է, որ պիտի անենք սա։ Անավատ մարդը գործ չունի այդպիսի բաների հետ։ Իր համար գիշեր ցերեկ մեկ է։ Մենք սա պիտի անենք, որովհետև մենք փոխվենք։ Օրեոր։ Հին մարդը մեր վրայից պետք է անենք, նոր մարդը պետք է հագնենք։ Եվ ասված էլ, ասում է Պետրոս Արաքյալը, այս փոփոխության համար ամեն բաները, պետք եղած բաները մեզի տվավ։ Ինչ ունես, որ չես արել։ Սուրբ Օքին ունես, Սուրբ Գիրքի գիտությունը ունես, ներաբնակ Սուրբ Օքին գա, եւ Աստծո շնորհքը գա, ավետարանը գա, քարոզ գա, եկեղեցիները գա, հոգևոր խումբ գա, ամեն բան գա, որովհետեւ մենք ենթակա լինենք այդ փոփոխության։ Երբ որ Սավուղը առաջի թագավոր եղավ, Աստծո օքին Սավուղի վրա եղավ։ Եկավ եւ գրված է որ Սավուղը փոխվեց, նոր մարդ եղավ։ Որտեղ ստեց մարգարեների հետ մարգարեություն անել, ասեցին Սավուղը մարգարեների մեջ է, փոխվավ Սավուղը մեկից։ Բողոս Արաքյալ ինչպես փոխվեց Դամասկոսի ճանապարհին։ Ինչպես փոխվեց ինքը։ Մարդը հալածում էր հավատացյալներին, տանում էր բանդը, սպանում էր։ Եվ Ստեփանոսի քարգոզվելու ժամանակ ինքը գամագից էր նրանց հետ։ Գնում էր Դամասկոս, որպեսզի հալածի հավատացյալներին, եւ Տեր Հիսուս հայտնվեց Դամասկոսի ճանապարհին, եւ ասեց. «Սողոս, սողոս, այդ ի՞նչ ես անում»։ Եվ վարանգավ ձից, ձից վարանգավ, աշկերնյալ գուրացավ։ Ասեց. «Տեր իմ, դու ով ես»։ Ասեց. «Ես այն Հիսուսն եմ, որ հալածում ես դու»։ Դժվար բան է քեզի։ Բողոսը փոխվեց, հանգարց ինքը նոր մարդ եղավ։ Դեր դու ինչ ես կամենում, որ անեմ։ Անձնադուր եղավ մեկից, եւ ուրիշտեղ գրված է որ ես այդ տեսիլքին, այդ հայտնությանը աննազան չեղա։ Եվ երբ որ գարտում ենք մենք Ֆիլիպեցի ստուղթը, ասում է Քրիստոսի համար ամեն բան աղդեղություն եմ սեբում ես, որովհետև Քրիստոսը շահիմ ու իր մեջը գտնվեմ։ Ոչ թե իմ արդարությունս ունենամ, հավա Աստուծո Քրիստոսի արդարությունը։ Դրա համար էլ ասում է ամեն բանից զրկվեցի, որովհետև Քրիստոսը շահեմ ու իր մեջը գտնվեմ։ Բողոս Արաքյալը հասկացավ, որ Քրիստոսով նոր մի կյանք կա, հավիտենական կյանք կա, մի փոփոխություն կա, մարմնավոր կյանքից դեպի հոգևոր հավիտենական կյանքը։
Մի խոսքով բոլորը դել ինձանից լավ գիտեք, որ որպես հավատացյալ մենք պետք է որ այս փոփոխությունը ունենանք, պետք է որ։ Եվ Քրիստոսի սերն է ստիպում է մեզի, եւ Աստված էլ ամեն բան մեզի տվել է, ամեն հնարավորություն։ Պատերազմից մինչև վերջը ասում է, պիտի սպասեմ, պատերազմի այս կյանքը։ Եվ գրված է որ այս պատերազմին վախճան չկա։ Եթե վախճան չկա այս պատերազմին, բարդություն էլ չկա։ Եվ ի վերջո ախտանակը մերն է։ Մենք հավատքով կփրկվենք, բայց կանցնենք անգյանքը, կտեսնենք, թե մենք ինչքան բաներ գործերել ենք։ Ինչ բաներ պետք է որ մենք փոփոխություն գրեինք, որ չկարողացանք։ Դա շատ կարևոր է։ Այ մենք ասում ենք երբեմն այդպես խոսելու ժամանակ, ասում ենք միացյալ նահանգներ եւ փորեգանք, փորձառություն չունեինք աս երկրի վրայով։ Մեր ունեցած հիմակվա փորձառությունը այն ժամանակ եթե լիներ, մենք մեր արդակին ցանկը ասենք, արորիա ցանկը տարբեր ձևով կդրսևորեինք, բայց փորձառություն չունեինք։ Մենք վերևի փորձառությունը հիմիկվանից պետք է ունենանք, եղբայրներ, քույրեր։ Այ արաքյալը 2-րդ Կորինթացից 5-րդի մեջ ասում է, որտեղ որ ասում է, մենք հիմա այս վրանի տակ հառաչում ենք, այսինքն այս մարմնի տակ։ Եվ չենք ուզում մեր վրայից անել։ Հապա զայն աստոր վրային հագնել, որպեսի մահկանացությունը ընգղմի ցանկեն։ Բայց մահկանացությունը ցանկեն չի ընգղմվի։ Հիմ մարդու վրայից նոր մարդը չի հագնվի։ Ապագանացու մարմնի վրայից անապագանություն չի հագնվի։ Բացի մի անգամից, միայն մի անգամ, մի անգամ, հափշտակության ժամանակ, երբ մեր ելները հարություն առնեն, և ողջ հեղուներ այդ ժամանակ հափշտակվելու մեկ ակնթարթ գա, մահկանացությունը պիտի ընգղմի ցանկեն։ Ցանկը պիտի գա մեր վրա, բայց էլ մի մոռացեք, ու մենք պիտի փոխվենք սա վարակյալը, չէ՞։ Ու մենք պիտի փոխվենք ոչ միայն ողջ եղողները, մեռածներն էլ։ Նրանք հարություն պիտի առնեն փոխված հոգեղեն մարմնով։ Մենք էլ մեկ վարգանի մեջ, ակնթարթի մեջ պիտի փոխվենք։ Հոգեղեն մարմինը պիտի ընդունենք մենք։ Եվ ինչպես գրված է, որ հիմա մենք չգիտենք մեզ ինչ պիտի պատահի, բայց գիտենք, որ երբ զանիգա տեսնենք, անոր պես պիտի ելնանք։ Վասնզի զանիգա պիտի տեսնենք, ինչպես որ է։ Վարգանական մենք Հիսուսի նման պիտի լինենք։ Հիսուսի մարմնի պես մարմին պիտի ունենանք մենք։ Այդ փոփոխությունը պիտի գրենք մենք, թե լինի հոգևոր իմաստով և թե նյութական իմաստով, այսինքն մեր նյութական մարմինը պիտի փոխվի անպայման, և մենք պիտի մտնենք երկինք։ Մի խոսքով, մենք հոգեղեն մարմին պիտի ստանանք, մենք սրան ենք սպասում։ Անապագանացու մարմին։ Աստծո թագավորությունը չեն կարող ժառանգել, ոչ ապագանությունը, ձեզի խորհուրդ կզրուցեմ, Գարտացի ձեզի, վասնզի պետք է որ այս ապագանացու մարմինը անապագանություն հագնի, ու այս մահկանացուն անմահություն պիտի հագնի, որպես մենք ազատագրվենք թե այս ապագանացու մարմնից և թե իմակվա չար աշխարից։ Հիմա երբ որ խոսում ենք մենք հափշտակության մասին, մի քիչ կարծես թե չենք հասկանում իհարկե, և մի քիչ վախ կա կարծես թե,
վաղ կա, մենք որտեղ երկրի վրա, ամուր գետնի վրա կբաց, երբեմն էլ սայտակում ընգնում ենք նույնիսկ, շատերը վախենում են ինքնաթիռ նստել կամ ծովով ճամփորդել, որտեղ ալեկոծվում է, գայուն մի բան չի օդի մեջ, ջրի մեջ, գայուն մի բան չի, բա այդ ոնց պիտի լինի, որ մենք եթե հապուշտակվենք, օդի մեջից պիտի գնանք տերոջը առջև ելնելու, օդի մեջ ոնց պիտի անենք, ամբերի վրա թրև պիտի գանք, ոնց պիտի անենք, չգիտենք, գաղափար չունենք. Մեզ համար անսովոր բան է, փորձառությունը չունենք մենք, չունենք. Տեսեք, դիեզերքի մեջ յուրականչուր շարժիչ իր շարժող ուժը ունի. Եթե այդ ուժը չլինի, շարժիչը որևէ արդյունք չի կարող բերել։ Այսպես, օրինակ, էլեկտրոշարժիչը փոքր կամ մեծ չափի, հսկայական գործ կարող է անել, բայց եթե այդ շարժիչը շարժող ուժը չլինի, ինքը չի կարող ոչինչ անել։ Լոկոմոտիվներ կան, հսկա մոտորներ ունեն, տասնյակ վագոններ իրենց ետևից քաշում են։ Եթե հոսանք չլինի, այդ շարժիչը չի աշխատի։ Նույն է նաև շոկեքարշը։ Գիտեք, առաջ աձուխ էին վարում և ջուրը տակացնում էին, որպեսզի շոկե մեքենան աշխատեր։ Ժամանակին հիշում եմ դպրոցում մասնում էին, Պոլզունով անունով մի մարդ կար մեխանիկ, շոկե մեքենայի վրա էր աշխատում, որպեսզի այդ գյուտը հանի, բայց այդպես էլ գես մնաց, հիվանդացավ մերավ մարդը։ Բայց Միացյալ Նահանգներում ֆուլտոնը կա, ֆուլտոնի շոկե մեքենան կա, մինչև այսօր էլ ֆուլտոնի շոկե մեքենայով աշխատող նավեր կան, որոնց բդուդակը այս ձևի է աշխատում, տեսած կլինեք նավերի հետևը այսպես, ֆուլտոնի շոկե մեքենան է, շոկին ինչ կարող է անել, ձեր չայնիկի բերանից այսպես շոկին գնում է, չէ, ինչ ուժ կարող է դալ, դա, որպեսի տասնյակ վագոնները իր հետևից քաշի կամ նավը առաջ գնա, եթե դա խդացնենք մենք, հսկայական ուժ ունի, դա այդ մեքենան կշարժի։ Դիեզերքը մի շարժիչ է, եղբայրներ, քույրեր։ Դիեզերքը հենց այնպես ինքնաբերաբար չի եղել։ Այնտեղ ներդաշնակություն կա, օրենք կա այնտեղ, կարգու կանոն կա։ Ճիշտ այնպես, ինչպես որ, երբ նայում ենք մենք ժամացույցին, սլակները մի նպատակի համար թվերի վրայից շարժվում են, բայց նրա հետևում շարժող մի ուժ կա, մի բատերի կա դրված, կամ զսպանակ կա դրված, այնտեղ ներդաշնակություն կա, դիեզերքի մեջ ներդաշնակություն կա։ Եվ գալակտիկաները շրջում են այս հզոր մեխանիզմը, որի ծայրը մինչև 14 բիլիոն լուսային դարի է։ Լույսը 14 բիլիոն կգնա, լույսի արագությամբ 186,000 մեկ վայրկյանի մեջ, և ծայրին նոր կհասնի։ Այս մեր գալակտիկան կա Միլքի Վեյը, ծիրգատին։ Լույսը մեկ ծայրից մինչև մյուս ծայրը գնալու համար 1 միլիոն տարի պիտի գնա։ Միլիոնավոր աստղեր կան այնտեղ, մենք էլ այնտեղ ենք։ Եվ սրա պես միլիոնավոր ուրիշ գալակտիկաներ էլ կան, սրանք ներդաշնակ պտտվում են։ Այս հզոր շարժիչը, շարժող ուժը, ով կլինի, Աստծո հոգին, Աստծո հոգին այս հզոր մեքենան շարժում է։ Շնչավոր մարմինը, շարժող ուժը մեր անձն է, մեր անձը, եսը, որ շատ անգամ ասել ենք ձեզի, որ մենք այդ բառը իսկական օրիգինալ չունենք, սոլն է կամ ψυχին է, այս սոլը, այս սոլն է, որ այս մարմինը շարժում է, եվ որ մարդու անձը և հոգին անջատվի, ասում ենք մերավ, չէ մարդը, մարմինը անգենտան բարգած մնում է, չի կարող շարժվել, որտև նրան կոնտրոլ անող ուժը չկա, մարմինը չի կարող շարժվել։
ուղեղը շարժող միտք պետք է լինի, միտքը հավիտենական է, մարդու ես ինքնագիտակցությունը, նաև որ շարժում է մարմինը, այս մարմին շարժող ուժը, սա մենք շարժվում ենք հիմա, մեր անձն է, շարժվում ենք, ուզում եմ ասել, հոգեղին մարմինը, որ մենք պիտի ստանանք, այդ մարմինը շարժող ուժը հոգին պիտի լինի, դրա համար էլ մենք վախնելու բան չունենք, հոգիի զորությունը բավական է մեզի, հոգիի իմաստությունը մեզի բավական պիտի լինի, մենք վախնելու առիթ պիտի չունենանք, մենք պիտի կարողանանք ամեն բան հասկանալ, մենք Քրիստոսի միտքը պիտի ունենանք, այսպես է մեր ելներու հարություննալ, մարմինը աբագանությունով գսերմանվի, առանց աբագանության հարություն գարն է, անարգությունով գսերմանվի, պարքով հարություն գարն է, դգարությունով գսերմանվի, զորությունով հարություն գարն է, գսերմանվի շնչավոր մարմին, հարություն գարն է, հոգևոր մարմին, շնչավոր մարմին գա, հոգեղեն մարմին էլ գա, տեսնում եք, հիմա դգար ենք, նվաստ ենք, վախ կա մեր մեջ, բայց եվ որ մենք փոխվենք այդ մարմնին, դա զորություն պիտի ունենա, հոգին զորություն պիտի դա, հիմա անարգված ենք, պարքով պիտի հարություն արնենք, Քրիստոսի պարքով, դրա համար էլ մենք ինչ պետք է անենք, մենք վերի բաները պետք է պնդրենք, որդե մեր գյանքը Քրիստոսի մեջ պահված է և հորը աչ կոմը նստած է, մեր գյանքը այնդեղ է, մենք Քրիստոսի գյանքը պետք է պնդրենք, որպեսի այդ փոփոխությունը մենք կարողանանք լավ ձևով անցկացնել։ Մենք անշուշտ շատ բաներ չգիտենք այն աշխարի մասին, որտեղ որ մենք պիտի գնանք, բայց Սուրբ Գիրքը որքան որ մեզի տալիս է, այդ չափով կարողանում ենք ընկալել, և դա մեզի համար զորություն է, և մենք ուրախանում ենք դրանցով, չէ, եթե մենք դգարություն ունենք, փորձություն ունենք, մենք մեր միտքն ենք բերում և զորանում ենք, մենք նայում ենք անտեսանելին, հավատքով ենք ապրում և ոչ թե երևույթով, մենք շատ բաներ պիտի իմանանք, երբ որ փոխվենք հոգեղեն մարմնի, շատ բաներ պիտի իմանանք մենք, հիմա շատ ենք ինչը գիտենք։ Հաճախ երևույթներ կան, որ մենք չենք կարողանում հիմա հասկանալ։ Օրինակի համար հրաշքների մասին ինչ կարող ենք ասել, ինչ ենք մտադրում, ինչ են հրաշքները, որ երբեմն կատարվում են։ Մենք իհարկե հասկանում ենք, որ դա գերբնական մի բան է, որ կատարվում է, գերբնական ուժով կատարվող մի բան է։ Արդյոք հրաշք գոյություն ունի, ինչ եք կարդում։ Ես անձամ չեմ հավատում հրաշքներին, հրաշք գոյություն չունի։ Եվ որ ասում ենք հրաշք, դա չհասկանալու երևանքով ենք ասում։ Եվ որ ասում են մարդիկ ճագադագիր, առանց հասկանալու են ասում, ճագադագիր չկա։ Հրաշք գոյություն չունի։ Բոլոր դիեզերքի մեջ եղած օրենքները բադահական չեն։ Դրանց սահմանողը, դնողը Աստված է։ Աստված այդ օրենքները դրել է և այդ օրենքներով էլ կառավարում է բոլոր դիեզերքը։ Թե բանական էակները, թե հրեշտակները, երկինքը, բնությունը, աստղային ամբողջ համաստեղությունները և այլն, այդ բոլոր օրենքները։ Հետևաբար, եթե մեկը ասի, որ հրաշք եղավ, ինչ էր այդ հրաշքը, երիգամ չուներ, երիգամ եգամ մտավ այնտեղ, մեզ չեմ հավատադրան։ Ոչ թե որ Աստված չի կարողանել, չի անի Աստված, Աստված
իր դրած օրենքներից այն կողմ չի անցնի երբեք, երբեք։ Եվ օրենքը Աստծո արդարացված կամքն է։ Իր կամքին հակառակ Աստված չի կարող գործել։ Մենք պետք է փնտրենք Աստծո խոսքի մեջ այդ անհասկանալի բաները։ Ուրիշ անգամ ես օրինակ եի բերել, դարձյալ լուսաբանելու համար, հիշենք այդ բանը։ Մենք վերցնենք օրինակի համար մի սուզանավ և գնանք դեպի արևադարձային գղզիները, թե հիմա չկա այդպիսի գղզիներ, որտեղ որ մարդ դեքետ մնա, գնանք արևադարձային գղզիները, որտեղ որ մարդիկ են ապրում, բոլորովին վայրի ձևով և ամենևին գիտություն չունեն։ Այսինքն, որևէ քաղաքագրթության հետ կապ չունեն։ Դե հիմա Ամազոնների մեջ կան որոշները, որոնք չեն ուզում, որ մարդիկ իրենց մեջ մտնեն և հակառակ են։ Կան Ավստրալիայի անդարներում աբորիգենները, որ վայրի ձևով են ապրում, և մի անգամ մի բան էի դիտում, ասեց, որ մարդը գնացել էր այնտեղ, մի աբորիգենի հարց տվավ, ասեց, դեր մարդ գերել ես, ասեց դու, ծիծաղած, ասեց, մի անգամ գերել եմ։ Մարդիկ, որոնք ամենևին գիտություն չունեն, ու երբ գնաս դու այնտեղ և բնիկներից նրանց առաջնորդներին բերես և սուզանավի մեջ, հետո սուզանավը սուզվի և տանես նրանց ծովիդակ եղած բոլոր բաները ցույց տաս նրանց, նրանք կհիանան, կասեն, էսի հրաշք է, բայց միթե դա հրաշք է, իհարկե ոչ։ Մենք գիտենք, որ այդ սուզանավը սուզվելու օրենքը ինչ է, սուզվում է և դուրս է գալիս, բարձրահասարակ ձևով կատարվում է դա, ըստ Արքիմեդի օրենքի, մարմինները սուզվում են, եթե դուրս հանած ջրից ավելի ծանր լինեն իրենք, եթե իրենց դուրս մղած ջրից ավելի թեթև լինեն, դրանք կմնան ջրի երեսը։ Եվ սուզանավերը խցիկներ ունեն, երբ ջուրը լցվում է, այնտեղ ձանրանում է, և սուզվում է ինքը ջրի տակ և գնում է ջրի տակից։ Երբ այդ խցիկներից մղում են պոմպով ջուրը, թեթևանում դուրս է գալիս։ Բարձ օրինակ է։ Մենք այդ օրենքները սովորել ենք և գիրարում ենք դա, մեզ համար հրաշ չի, սովորական բան է։ Եթե ասես նրանց, որ գիտեք, այս ջրերը որ կան հեղուկ, դրանք կարող են քարի նման սարեցնել, ու երբ որ սառնարանի մեջ ջուր դնես, սարեցնես, պիտի զարմանան նրանք, որ դա ինչպես եղավ, սա հրաշք է, և մենք գիտենք, որ դա հրաշք չէ։ Ուր մնաց, որ էլ նրանց ասենք, մենք ինքնաթիրեր ունենք օդի մեջից մեր թռչուններ թռչում են, և մենք ունենք, ասենք, ցույց տանք մեր հիմաքվա տելեֆոնները, որ վրան ամեն ինչ կարող ես մյուս աշխարհը դիտել և այլն, այդ բոլորը պիտի զարմանան, պիտի ասեն, սա հրաշք է, հրաշք է դա, ոչ, մենք այդ բոլոր օրենքները գիտենք, որ Աստված սահմանել է։ Օրինակ, աերոդինամիկայի օրենքը գոյություն ունի, որոշ արագություն պետք է ինքնատիրը թռչելու համար։ Եթե այդ արագությունը ձեռք չբերի, ինքը վար կընկնի, չի կարող թռչել։ Ուրեմն այդ օրենքները մարդիկ ուսումնասիրել են, ֆիզիկոսները, այդ օրենքները հիման վրա կառավարում են, անում են, և դրա նման շատ օրենքներ կան, շատ օրենքներ կան, որ մենք կործանում ենք։ Եվ այդ մարդիկ պիտի ասեն, որ անպայման այս մարդիկը ուրիշ մոլորակի վրայից եկած մարդիկ են, որոնք հրաշներ են գործում, բայց մենք ուրիշ մոլորակի չենք եղել։ Պարզապես իրենց չիմացած օրենքները իմանալով մենք կործանում ենք։ Եղբայրներ, քույրեր, ճիշտ այսպես պիտի լինի, մենք հոգեղեն աշխարհի օրենքները չգիտենք։ Այնինչ, որ հրաշք գարձված բաները կան, մեզի հայտնվում են երբեմն, նրանք
հոգեղեն աշխարհի մեջ գործադրվող օրենքների հիման վրա են կատարվում, այդ կամ բան։ Ու երբ մենք մտնենք այդ հոգեղեն աշխարհը, այդ օրենքները մենք պիտի կիրառենք։ Հիմա մենք ինչ գիտենք, որ կացինը ջրի վրա սուզվեց եւ մարգարենը ասավ. Վայ դերի մայնել փող առնված էր, գնացել էին անդար պայտ կդրելու, կացինի գոտ ելավ, ջրի մեջ սուզվեց։ Եվ Եղիսե մարգարեն ասեց, ուր ընկավ, այստեղ ասեց, մի պայտ գցեց, եւ կացինի ջրի երեսը ելավ եւ մարդը բռնեց։ Մեր աշխարհի օրենքներին հակառակ բան է, հաջող հոգեղեն աշխարհի օրենքներն էլ միախառնվում են իրար հետ։ Երբ որ մենք գնանք միս աշխարհը, հոգեղեն աշխարհը, մենք այդ ամենը կհասկանանք, մենք կհասկանանք, որ ինչպես եղավ, որ Հիսուս սովի վրա քայլելով եկավ եւ չեր սուզվում, ինչպես եղավ, որ փակտերներից ներս ինքը ներգայացավ, ինչպես եղավ, որ աշակերտները իրենց սրտի մեջ բան էին մտածում, եւ Հիսուս հասկանում էր, ասում էր, ի՞նչ եք մտածում ձեր սրտի մեջ, ոգին ոսկոր մարմին չունի, ինչպես տեսնում եք, ես ունեմ։ Եվ դրա նման շատ բաներ կան, շատ օրենքներ կան, երբ որ մենք մտնենք այդ հոգեղեն աշխարհը, մենք այդ օրենքները պիտի կարողանանք լավ հասկանալ եւ գիրառել, այնպես որ մեզ համար երբեք որպես հրաշք պիտի չներգայանան դրանք։ Մենք պիտի իմանանք այդ բոլորը։ Բայց հիմա մենք պետք է որ այդ փոփոխությունը գրենք, մինչև այդ վարգանին հասնելը, երբ որ ժամանակը գա մեր փոխվելուն, մենք պիտի մտնենք հոգեղեն աշխարհը։ Ուրեմն, եկեք մենք ավելի խելացի լինենք, մեր աբակայի մասին մտածենք, եթե մինչև հիմա Հիսուսը սրտան չենք ընդունել, ընդունենք, եթե ոչ, մենք կգործնենք մեզի այդ չծնված երեխայի նման։ Բայց եթե մենք հավատանք Հիսուսին, նա զորություն ունի մեր կյանքերը փոխելու։ Մենք օրեոր կփոխվենք։ Այն օրը դերը պիտի ճանչնակ ու ճանչնալու երևե պիտի ելնակ։ Մենք օրեոր ավելի կճանչնանք, Աստված մեզի օրեոր իր հոգեի միջոցով վերի բաները ավելի կբացատրի, մենք ավելի մոտ կլինենք, ալմոդը լամ կես դեր, մինչև որ մեր փոխվելու կարգը գա։ Դերը օրտնի իր դունը, իր ժողովուրդը, եւ յուրաքանչյուրս իմաստուն գույսերի պես այդ փոփոխության սպասող հավատացյալներ անի իր փառքի համար, ամեն։